war ihm. Im Sterben jetzt Jesus in allen Maßen. Ich starbe Jesus, aber sage dir jetzt. Aber sage uns Gebet. Aber sage uns Gebet. Mit dem, der Rache mir aber nicht erinnert. Aber sage Gebet. Որը մենք գորասամ Հիսուս ես ուզում եմ քեզ հետ դինեմ Կորինթացիս դուրս ասում է անիկա մեզ համար աստուծմը արդարություն սրբություն եւ փրկություն եղավ Հիմա իմացեք ինուր բոլոր աշխարհի այն պահին որ ցանկացած մարդ իր սրտում ասում է Հիսուս դու ես իմ կյանքը աստված իր որդու արդարությունը որ մեզ բարձեն հասնում է մարդու Քրիստոս իշխան արդարը որ առաջ Բայց դու դեռ առապում ես որ մեղավոր ես, որովհետև այս գործերը չես կատարել։ Դու մտածում ես ինչ որ գործեր կատարես, պատիրակները պահես, որպեսզի արդարանաս, որտեղ ես ինչ որ բան տա, որովհետև դու չես ճանաչում Աստվածային արդարությունը, որ երբ որ դու կստեղդում այո ես ասում Հիսուսին, Քրիստոսի արդարությունը ծածկում է քեզ։ Երբ որ դու կստեղդում այո ես ասում Հիսուսին, դու քրկված ես։ Երբ որ ճանաչես դու ունեցածը դու կցնցաս